շինարարների 10/1 շենքի բնակիչներից ենք։ Ուրեմն շենքում այս ընկերը 10 տարի է տարածքը վերցրել էր, շինել էր աղբանոց, որից հետո հիմա չգիտեմ որտեղից որոշել են, որ այստեղ հարակից այս 12-2 հարգանուն պետք է նորից մի հատ 12 հարգանի շենք լինի, որը չի բարարում, ոչ մի գեոդեզիայի պայմաններին չկա, ինքը գեմ պլան ունի, գեմ պլանը ոնց է ձեռք բերել, չգիտեմ, երբ այստեղ մենակ երբ չգիտեմ քանի ամիս պիտի փորեմ, որ հասնեմ բազարին, ուրեմն խնդրում ենք, նախկինում եղել է 4 հարգանի, քանդել են 4 հարգանին, բարի լինեն 4 հարգին են, ընկերը, որը սեփականատերն ասում է, ինձ 4 հարգը ձեռք չի տալի, իա կարող ես 120 հարգնա ձեռք տալի, դու ես շորթի հաշվին շենք շինես, հեռավորությունը նայեք, մեկը մուսի կպած, խնդրում ենք, դուք էլ լինեք հետևողական, չթույլ տալ, որ ստեղ կլինեն սարսափելի զոհեր, Նիկոլ Փաշինյանը ուրա թող գա, իրան ընտրել ենք, Մարությանը ինչի պետք է թույլ տա ստեղ շենք շինել, ընտրեցինք, որ սենց խալատներ անել, ոչ կանալիզացիաներն է բավարարում, այստեղ ամենօր շինարարներում կանալիզացիան վերակալում լցվում է մարդկանց բերանը, հիմա 10-12 հարգանի պատկերացնում եք դրանց կոմունիկացիաները, որ լցվեն այդ տրուբաների մեջ, ինչ պետք է լինի, ինչ հարպը, Մեսյան ասեց, այլևս դադարեցված է վիսոտնների կառուցումը, բայց ինչ է կատարվում, Մեսյանից հետո վիսոտնի է սարքում ստեղ, թող պարոն Մեսյանը գա ստեղ, Մարությանը թող գա Հայկը, իրան ընտրել ենք որպես քաղաքապետ, թող գա պատասխան տա, խիա ստորագրե, այս թաղամասը լրի բավարինի է, այստեղ պետք է մեծ գեմպլան, ասես չի որ ամեն մի հատ քանդեն ու բռնի 12, մի հատ 4 հարգը քանդի 12 հարգը, ասես չի կարելի, բոլորը ավարինի է, այսինքն այստեղ մեծ պետք է ընդհանուր գեմպլան ունենա, որ այդ նախագծով իմանան որտեղ շենք ասարկում, որտեղ իրա կոմունիկացիաներն, այդ բոլոր պետք է հաշվարկով լինի, ասես չի որ ասենք ես մի հատ շենքը ես բռնեցի ստորագրություն, ժամանակին եկան կառուցելու Մեգլարյան գազիկներ քաղաքապետի շենքը, չթույլ տվեց, որ այստեղ վիսոտնի կառուցի, այդ էսեք կիսատ կառուցված խողովակները, այդ արմատուրաները կախված են դիմացի պատից, նրանք գտան, որ այստեղ պետք է շինարարություն արվի, թույլ չեն տալի, հիմա փոխված իրավիճակ, փոխված երկրով, որ բերեն մեր գլխին երկրորդ վիսոտնի սարքեն, այս շենքը սարքվում է այն դեպքում, երբ երեխաները այս տարածքում չունեն խաղահրապարակ, երեխեքը բարի ամենալայն իմաստով մեքենայի ակների տակ խաղում են, դա համար չեն անանք ստանում, մի հատ բիզնեսմեն չի ասում, մեր երեխեքին, մեր մանուկներին այս խաղարապարակը նվիրենք, բայց 12 հարգանի շենքերը մեծ արագությամբ սարքում են, քաղաքապետարանին մենք դիմել ենք անընդհատ տարբեր նամակներով, դիմել ենք 18 թվականի հուլիսներ թե օգոստոսներ, 18 թվականին դիմել եք, որ այստեղ որ դարձնեն խաղահրապարակ, այս 10 տարի է սաղպանոց էր, իրանք ասեցին, որ այստեղ տերը դեռ ունի պարտքեր պետությանը եւ այլն եւ այլն, այդ նամակի պատասխանը եկավ ինձ մոտ, որ չի թույլատրվում լինի խաղահրապարակ, որովհետեւ դեռ այդտեղ հարցեր կա, որ պիտի ճշտվի, որից հետո եղավ քաղաքապետի ընտրությունները, Մարությանը ասեց, ես խոստանում եմ, որ անցնեմ, իմ ավականիները ծանոթեն դրան, ասինքա ավականիները իբրև այս հարցը պիտի լուծեն, ես եկավ ձմեռը արդեն տեսանք շենք են շինում, իսկ մեր երեխաների խաղահրապարակը սա է, այս սա է, ասեն ՍՊ-ի տնօրենն եմ, ունեմ այս հողը առել եմ 2008-2007 թվականին աճուրթով, այն վաղ կրիզիս էր, չսարքեցինք շենքը, հիմա սկսրենք շենքը ունենք, թույլ տվություն Հայկ Մարությանի կողմից հաստատված նախագիծ և շինարարության թույլ տվություն, շենքը սկսել համար։ Իսկ բնակիչը նշում են, որ այստեղ ժամանակին եղել է 4 հարկանի շինություն և ձեզ առաջարկել են, նշեցին, որ առաջարկել են ձեզ նորից 4 հարկանի կառուցել, դուք ասել եք, ինչ որ դա ձեզ ձեռնտու չէ, հետի նոր են ասում, շահավետ չէ, հա դե հիմա ես եկա հողատարածքի վրեն, որ 4 հարկանի չեմ սարքեմ, շահավետ կլինի, այդ գումարները ծախսեն, բայց ինչի պիտի 7-4 հարկանի սարքեմ, իրանց շենքը որ 12 հարկանի, իրանց ով է հարցրել, որ 10-12 հարկանի սարքեմ, հին ապրողներն եկել են ձեզ հարցրել են, ասել են ստեղ 12 հարկանի չէ, Արամ Մանուկյան, որքան ու եք տեղեկացքանցրին, եվ ինչ միջոցներ եք իրարելու։ Միջոցների առումով հրավիրել ենք բնակիչներին և կառուցապատողին, սեփական տիրոջ քաղաքապետարան, մենք հասկանանք, քննարկենք, հասկանանք ինչու՞մն է խնդիրը, ինչու՞մն են բնակիչների բողոքը։
եւ ինչ ընդհանուր